Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, ես Նարա Մանուկյանն եմ Ակվատեկից, հանդիսանում եմ որպես յոգա և պիլատեսի մարզիչ։ Շատ դրական է դառնում օրը, երբ սկսում ենք վարժանքներից։ Ես ցույց կտամ մի քանի ձգումներ, որը կատարելով ամբողջ օրը դուք կունենաք դրական և պոզիտիվ զգացողություններ։ Կանգնում ենք, ոտնաթաթերը ամուր հենելով հատակին, սկսում ենք ձգվել, խորը շնչելով դեպի վեր, մատները խաչելով բարձրանում ենք թաթերին, կատարում ենք շունչ, արտաշունչ, ոտնաթաթերը բարձրացնելով, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ և այս ամենը կատարում ենք 10-ից 12 անգամ։ Թուլանում ենք հանգստանալով, անցնում ենք հաջորդ վարժությանը ձգվելով վերև, սկսում ենք կատարել ձգվել դեպի վեր, կարծես պտղատու ծառի տակ կանգնած ենք և հավաքում ենք պտուղները։ Ձգվում ենք վերև, շունչ, արտաշունչ զգալով ողնաշարը։ Ձգվենք ավելի, ավելի վերև, շունչ, արտաշունչ և նորից վերջին անգամ բարձրանում ենք թաթերի վրա և պահում ենք 4 հաշիվ։ Շատ լավ, արտաշնչելով հանգստանում ենք, շարունակում ենք մեր վարժությունը, ձգվելով վերև, բռնում ենք դաստակից աջ ձեռքով, ձախ դաստակը և թեքվում ենք դեպի կողք, թևատակից նայելով դեպի վեր, 4 հաշիվ պահում ենք, շունչ, ուղղվեցինք, արտաշունչ, նույնը կատարում ենք մյուս կողմ, ձգվեցինք, զգալով կողային մկանները, շունչ, արտաշունչ։ Այժմ ծալում ենք արմունկները, բռնում ենք արմունկային հոդից, մի փոքրիկ թուլացնելով ծնկային հոդերը և փորձում ենք թեքվել առաջ, թուլացնելով մեր գոտկատեղը, արտաշունչ, ճոճվելով թուլացնում ենք մեջքը, շնչելով, աջ, ձախ, շունչ, արտաշունչ և դանդաղ, գլուխը ամենավերջում, ձգվում ենք վերև, հանգստանում ենք և վերջի ձգումները, թեքվեցինք, թեքվում ենք ձախ, պահում ենք 1, 2, 3, 4, մյուս կողմ, 1, 2, 3, 4 և նույնը կատարում ենք ծալած արմունկներով, թեքվում ենք կողք, 1, 2, պահելով, 3, 4, 1, 2, 3, ձգվեցինք, 4։ Այսօրվա վարժությունները կարծում եմ հասանելի էին բոլորին, կատարեք ամեն առավոտ և եղեք առողջ։ Կտեսնվենք։